Անպայման ունեմ։ Ամենակարևորը հայրենասեր։ Ես ընտրություններին մասնակցել եմ, որովհետև ես չեմ ուզում իմ ձայնը փոշիացնել։ Ես կմասնակցեմ, բայց ես նոր ասեցի, չէ՞, Նիկոլ Փաշաև օղլիին չեմ ընտրելու։ Շատ ուրախ կլինվեր ինձ իրավունք լիներ ընտրությանը մասնակցիմ, ոն իմ ու չէ իրավունքը։ Բայց եթե ընտրությունն իրավունք լիներ, ես ուրան կյանքում ձայն չեմ տալ։ Մս պետք է լավ մարդ, հերոս մարդ, որ ինքը Ալիևին հայստի ռչին չկուցանա, վեճ թամուկ չոքացինք։ Էս ինչ է մեր վիճակը։ Սա վիճակ չի վեր մուք ապրումք։ Լանդի գոյատևումք։ Սաղս։ Աստուծ ոչ անի որ ստեղ եկել պատահի այդ բանը, բայց մեր չորսյանը պատերազմ ա, դուք էլ լավ գիտեք էդի։ Ընտրություններին մասնակցելու եք։ Անպայման։ Ունեք նախընտրած թեկնածու։ Մյուս էլ չեմ նախընտրել։ Իսկ ինչպիսի՞ն Մեկին կընտրենք էլ։ Ձեր նախընտրած թեկնածուն։ Ժողովուրդը վրա դե մարդ պիտի լինի, ես իմ մարդ պիտի լինի, որ թոշակառուների մասին չեմ մինակ, մարդկանց մասին մտածեմ մեր ազգի։ Պիտի լինի հայրենասեր, ոչ թե աթոռասեր կամ փողասեր։ Մեր Հայաստան, մեր մայր հայրենիքը պետք է Վազգեն Սարգսյան, Կարեն Դեմիրճյան։ Ուրիշ ղեկավար ես չեմ տեսնում։ Դե տես մարդիկ պիտի ծնվեն, որ ասենք հայը մանա հայացի։ Հա կմասնակցեմ։ Ունեք նախընտրած թեկնածու։ Տենակ, ոնց կլինի, այնքան հələ թեկնածուները իրանց վերջնական թեկնածուները չեն տրել, կանեմ։ Եվ ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ վարչապետը։ Նախ պատասխանատվություն պիտի կրի իր վրա։ Ինքը պիտի իմանա, որ երկիր ա կառավարեմ։ Դե բանը ուտելով, կուկուրուզ ուտելով ինչ ա ուզում ասի։ Արսանում ա դրանով էլ հələ բանից ժամանակ, թե սրա համար են պերաշկին ու կուկուրուզն ուտեմ։ Որ ինչ։ Մարդիկ ով հետո ասա, որ կանաս կերի, էդ էլ ասա։ Ումն էլ ընտրենք, ձեռնատու է, բացի իրանից։ Բացի այսօրվա ղեկավարությունից։ Ունեք նախընտրած թեկնածու։ Դեռ չկա սպիսկեն, որ տեսնենք ում ենք ընտրում։ Բայց ինչպիսին պետք է լինի հաջորդ վարչապետը։ Հայրենասեր առաջի հերթին։ Մարդկանց մասին մտածող, ժողովրդի մասին մտածող։ Մեր երկիրը զինող, որպեսզի ապրում ենք թշնամի շուրջ, բոլոր մեր թշնամիներ են։ Եթե այդ ամեն երեք գոնե իմ ասածները, եթե գիտենամ որևէ մեկը թեկնածուներից կարող է ապահովել, ես նրան կընտրեմ։ Կմասնակցեմ, խի չի։ Ունեք նախընտրած թեկնածու։ Չէ, չունեմ, չեմ էլ կընտրեմ, բայց մի ուրիշ ձևի կընտրեմ։ Ոնց բոլորը նենց էլ մենք, բայց դե մենք կամ ժողովրդի ձեռնին չկա, որ կարանք մենք փոխենք, ոչ մի բան։ Այդ ուղղակի ձևական բաներ ա։ Ընտրություններով կարող եք փոխել։ Չենք կարող, այնց են կեղծում, որ իսկի չես էլ պատկերացնում։ Են միտ որ ընտրությունն ա ժողովուրդը ընտրե։ Իրանք ոնց ուզում են, իրանց մարդիկ դնում են, իրանց գործը անում են։ Ոչ մի բան չի փոխվում։ Ընտրություններին կմասնակցեք։ Տենամ, եթե պարապ ելեմ, կմասնակցեմ։ Ու ունեք նախընտրած թեկնածու։ Չէ։ Իսկ ինչպիսին պետք է լինի Հայաստանի հաջորդ վարչապետը կամ ղեկավարը։ Ինչի վրա ուշադրություն դարձնի։ Ժողովրդի ապրելակերպի։ Փաշինյանն ասում է 50%-ով մարդկանց կյանքի որակը բարելավել է։ Ձեր կյանքի որակը 50%-ով Վայ, 100%-ով է բարելավել, ոչ թե։ Ընտրություններին մասնակցելու եք։ Անպայման։ Ունեք նախընտրած թեկնածու։ Գաղտնիք է։ Գաղտնիք է, այո։ Պարտադիր կարգով ոչ թե մենակ, այլ իմ թոռներով, ընտանիքով, բոլորով։ Իսկ ինչպիսին պետք է լինի երկրի հաջորդ վարչապետը։ Կարևորը, որ երկիրը խաղաղ լինի եւ բարեկեցիկ։ Ամենակարևորը, ես էլ եմ ասում, իմ թոշակը թող չբարձրացնեն։ Չեմ ուզում։ Բայց ինձ պետք է, որ երկիրը ապահով լինի։ Լեզու գտնել ինչ որ ապահով լինի։ Թուրքի հետ մենք չենք կարա բարեկամ լինենք։ Որ այդ քաղաքականությունից հեռու ենք вообще, ով ինչ ուզում թող անա, թող ժողովուրդը լավ ապրեն, խաղաղ երկինքի տակ, դա կարևոր է։ Ընտրությունը գաղտնի է, Աստծու կամքով կընտրվի, թող ընտրվի։ Էդ կասեմ։ Ոչ դեռ։ Չէ։ Լավ նկարես, որ երևա։ Էդի գաղտնի է։